Պարոն Ղազարյանին ուղղված առաջին հարցի հետ կապված մի դիտարկում անեմ կապված բանակցությունների առաջարկը մերժելու հետ։ Ադրբեջանական քարոզչամեքենան այդպիսի թեզ է շրջանառության մեջ դրել, որ իբր Արցախյան կողմը հրաժարվում է բանակցություններից, բայց եւ զարմանալիորեն այդ թեզը նաեւ սկսել է պատտվել ներսում, բայց իրականում ամենևին այդպես չէ։ Մենք երբևէ բանակցությունների չփումներից, քննարկումներից չենք հրաժարվել եւ ընդհակառակը մենք առավել քան մենք որևէ մեկը չի կարող շահագրգիռ լինել եւ ձգտել շփումների, քննարկումների ստեղծված իրավիճակը, ստեղծված իրավիճակում առկա խնդիրները լուծելու ուղղությամբ, բայց մեր կողմից բարձրացվող հարցը հետեւյալումն է։ Մենք ասում ենք պետք չէ սպանել, մենք ասում ենք պետք է դադարեցնել գրակել գյուղացողությամբ եւ անհրաժեշտ է քննարկել։ Չի կարելի սպանել քաղաքացական անձանց եւ ոստիկանության ծառայողներին, ընդհակառակը անհրաժեշտ է քննարկել եւ լուծել խնդիրները։ Եւ երբ այս ամենը վերաճում միակողմանի գործարքի եւ դրա անունը դրվում է բանակցություն, այստեղ է խնդիրը։ Այլապես մենք այսօր Ադրբեջանը մի հայտարարություն կանի, վաղը կխոսի պաշտպանության բանակի մասին, հետո քննարկի պետական մարմինների կազմալուծման հարց, հետո կբարձրացնի, չգիտեմ, օրենսդրության հարց, ամենա տարբեր, չգիտեմ, ի վերջո վաղը Ադրբեջանի մոտ կարող է հարց առաջանալ, որ արցախցիները խմելու ջուրը շատ են օգտագործում։ Այսինքն ցանկացած հարց Ադրբեջանի կողմից կարող է բերվել օրակարգ եւ քննարկման առարկա դարձվել կամ պարտադրվել, որպեսզի դրանք դառնան քննարկման առարկա։ Հենց սրա մեջ է խնդիրը։ Ամենևին արցախյան կողմը շփումներից խնդիրները քննարկելուց չի հրաժարվել, բայց այդ ու նաեւ բոլոր միջնորդներին ընդհանրապես մի պարզ իրողություն է ներկայացնում։ Պետք է դադարեցնել մարդկանց սովամահանելու այսպիսի գործողությունները, պետք է դադարեցնել քաղաքացիական անձանց ուղղությամբ կարակելը, սպանելը, գյուղատնտեսական աշխատանքները խոչընդոտելը եւ դրանից հետո սկսել քննարկումներ անել եւ դրանից հետո փորձել լուծումներ գտնել։ Սա հենց եւ խնդիրը եւ ամենևին սխալ է ընդհանրապես նաեւ այդ ու նաեւ ներքին լսարանում, իսկ մեզ նաեւ դրսում էլ են լսում այդպիսի թեժ շրջանառելը, որ Արցախը հրաժարվում է բանակցությունների։